Բարի լույս, մեր եթերը շարունակվում է սիրելի հեռուստադիտող, լավ երաժշտություն լսելուց հետո ժամանակն է տեղափոխվելու արվեստի աշխարհ, ինչու, որովհետև Փյունիկ զարգացման կենտրոնում մայիսի 1-ից 10-ը կգործի գեղանկարիչ Դիանա Եղիկյանի դիտորդ անհատական ցուցահանդես վաճառքը։ Ներկայացված են բնանկարներ, ինչպես նաև մանրակրկիտ, սև ու սպիտակ պատկերազարդումներ, եւ այս առիթով մեր հյուրերն են գեղանկարիչ Դիանա Եղիկյանը եւ համադրող Արփի Չոբանյանը։ Բարի լույս։ Բարի լույս, բարի գալուստ մեր տաղավար, շողում եք, շատ գեղեցիկ եք, երեք բացումը եղավ, կարելի է ենթադրել, որ ամեն ինչ հարթ եւ սպասվածից լավ է անցել։ Այո, շատ դրական անցավ։ Կասեք, ինչ որքան ժամանակ եք պատրաստվել եւ որպես համադրություն ինչպիսի գործելավոճ եք ընտրել Արփի ջան եւ ինչպիսի նկարներ են ընտրվել ձեր կողմից ներկայացման համար։ Իրականում բավականին տարբեր ոճային նկարներ են ներկայացվելու, հիմնական նկարները լինելու են գեղանկարներ ակրիլով արված ու մայրամուտներ եմ շատ նկարել։ Սև ու սպիտակով, թե սա առանձին շատ հետաքրքրեց այս սև ու սպիտակը մանրակրկիտ։ Այո, մանրակրկիտ նկարները իրականում մեծ ֆորմատի մեջ են, օրինակ կան A3 չափի, A1 չափի նկարներ, որոնք որ լավ մանր գրիչով սև արված են, հիմնական պատմություն է պատմած այդ նկարների մեջ։ Առաջին հայացքից որ նայում եք, ինքը բավականին խառն է, բայց երբ որ ֆանում եք, իր մեջ շատ երկար պատմություն կա պատմած։ Իսկ մայրամուտների թեման ինչով է առանձնանում ձեր համար, նշեցիք, որ ավելի շատ մայրամուտներ եք սիրում նկարել։ Ես միշտ նկատում եմ մայրամուտները, գետե ամեն օր շատ հետաքրքիր ատմոսֆերա է ստեղծում։ Ինձ ընդհանուր այդ էմոցիոնալ փոխանցումն է շատ հետաքրքիր մայրամուտի, որովհետև միստիկա կա իր մեջ։ Դիանա, իսկ կրում է դիտորդ խորագիրը, հետաքրքիր է դիտորդը դուք եք, թե մենք որ պիտի գանք եւ դիտենք։ Ես երբ նկարում էի, տարբեր մարդիկ օրինակ որ գալիս էին իմ տուն, տեսնում էին նկարները, միշտ բոլորը շատ տարբեր կարծիք էին արտահայտում նկարի մասին։ Օրինակ, եթե նկարը կարող լիներ շատ վառ, ինչ մեկ կարող ասես շատ հետաքրքիր ուրախ էմոցիա, մյուս մարդը նույն վառ նկարը տեսնելով կարող ասել տխուր է ու ոչ թե վատ, այլ շատ տխուրության մասին խոսեր։ Ու ես այդ բանին հասկացա, որ նկարը վերջացել է իմ մասին, այն պահին, երբ ես իրեն նկարել ու վերջացրել եմ, ու նկարը կոպիտ ասած վերածնվում է ամեն դիտորդի հետ, քանի որ մարդիկ տեսնում են այն, ինչ որ իրանց մեջ է, ու երբ որ մարդ ինչ որ կարծիք ասում է նկարի մասին, ասում է այն, ինչ որ իր մասին է։ Վերականգնի աչքում վիրով։ Այո։ Դրա համար Արփի հետ ընդհանուր երբ որ խոսեցինք գաղափարի մասին, մտածեցինք, որ հենց դա էլ կլինի կոնցեպտը, ու անկեղծ շատ հետաքրքիր է մարդկանց կարծիքը եւ իրան տեսնել նկարներ, որ գալիս են տեսնում են նկարները, ինչ են զգում, ինչ են մտածում։ Ես երեք նկատեցի, որ հատկապես սև ու սպիտակ այդ նկարները եւ գունավորները շատ հետաքրքիր համադրված է, ինչը հենց համադրողի գործն է Արփի։ Կասես, ինչպես ես առաջնորդվել եւ քանի ընդհանուր նկար կա։ Ընդհանուր ունենք 30 գործ, առաջնորդվել ենք ի սկզբանե հիմնվելով նրա վրա, որ սա Դիանայի որպես գեղանկարիչ առաջին ցուցահանդեսն է եւ առաջին անգամ է ինքը ներկայանում հայկական հանրությանը, ինչու եմ նշում հայկական, որովհետև նախկինում եղել է նաև ցուցահանդես Գերմանիայում, որ եղել է ցուցահանդես մրցույթ եւ այնտեղ ինքը առաջին տեղն է գրավել, այսինքն եվրոպական շուկայի համար ինքը սիրելի նկարիչ է արդեն ինչ որ չափով։ Հայաստանում իրան ներկայացնելու ժամանակ հիմնային հարցը այն էր, որ մենք փորձենք իրան ներկայացնել մի քանի շերտանի, մի քանի կողմից գեղանկարիչ, այն ամենը ինչ որ ինքը ստեղծում է։ Եվ այդ պատճառով ընտրեցինք եւ գեղանկարներ, եւ գծանկարներ։ Գծանկարների մեջ ոչ միայն այդ սև ու սպիտակ գործերն են, այլ նաև կարող եք տեսնել մի քանի գունավոր գծանկարների աշխատանք եւ ինչն եմ գնահատում Դիանայի արվեստի մեջ, որ շատ դու կարող ես տեսնել իր մանրակրկիտությունը ու խորացված մոտեցումը եւ իրանք իրականում գեղանկարները ավելի շատ փոխանցած է հենց էմոցիան եւ շատ sense գունավոր եւ պարզ աշխատանքներ են նուրբ ավելի շատ հիմնված հենց գույների վրա եւ գույնով արտահայտելու վրա այդ էմոցիաները իսկ գծանկարները մանրակրկիտ
մեծ պատմություն են իրենց մեջ կրում եւ այդ սինթեզն ենք փորձել ստեղծել։ Նշեմ նաեւ, որ ունենք մի քանի գործեր ներկայացված իր digital արվեստից եւ մեկ գործ, որը բոլորիս համար շատ հայտնի է եւ սիրով կսպասեմ, որ գաք տեսնեք թե ինչ է դա, Դիանայի ես ասում եմ իր այցեքարտն է դարձել արդեն այդ գործը։ Սիրով կսպասենք եւ ինչ վերաբերում է դիտորդ հենց խորագրին, մենք այնտեղ կունենանք նաեւ մեկնաբանությունների գրքույկ, որը շատ կարեւորում ենք, որ ամեն այցելու դիտելով այդ ցուցահանդեսը թեկուզ 1-2 խոսքով ներկայացնի իր մտածմունքները եւ մենք հասկանանք, որ դրանով արդեն ամրապնդենք այն գաղափարը, որ հաջողել է մեր անվանումը ցուցահանդեսին։ Ինձ հետաքրքիր է արդեն կան մարդիկ, ովքեր կարծիքներ են արտահայտել, օրինակ ինձ համար գծանկարները, որ շատ հագեցած էին, առաջին հայացքից, եթե անկեղծ, մի փոքր վախացնող ինչ-որ էֆեկտ թողեց, երբ որ ես տեսա։ Հետո որ արդեն մոտիկացրի, որ հասկացա մարդկային պատկերներ կան, բնության պատկերներ կան, ուղղակի առաջին հայացքն է բանանում։ Ձեր կարծիքով մարդիկ այդ ամբողջ պատմությունները, որոնք դուք պատմում եք, հենց հայացքով կարող են ընկալել, թե նկարագիր պետք է լինի, պետք է ասվի այդ մասին։ Մենք փորձում ենք մատուցել լիարժեք նկարները մարդկանց, որովհետև արվեստը ի սկզբանե ստեղծվում է նրա համար, որ ամեն մեկս մեր գաղափարը ստեղծենք այդ գործի հետ։ Չենք շեշտադրել են, որ ամեն նկարը իր կոնցեպտ ունենա, ունի ընդհանուր խորագրի կոնցեպտ ներկայացված ցուցասրահում, բայց մեկնաբանությունները թողնում ենք արդեն մարդկանց։ Ինչ վերաբերում է ցուցահանդեսի բացման ժամանակ, քանի որ ինքը ավելի դրական եւ շատ ակտիվ process է, հիմնականում մարդիկ անհատապես իրենց հարաբերությունը կարող եմ ասել չեն ունենում լիարժեք ամեն նկարի հետ, դրա համար շատ են ոգևորում մարդկանց եւս մեկ անգամ գալ ժամանակ գտնել եւ այս օրերի ընթացքում գալ եւ մեկ անգամ եւս ինքներն իրենց համար մենակով դիտել եւ վայելել ամեն գործը եւ անկեղծ ասած ինձ թվում է այդ ժամանակ լիարժեք ուրիշ տեսակի մոտեցում եւ զգացողություն կլինի իրենց մոտ եւ երկխոսություն նկարների հետ։ Ձյաննա Արփին ասաց, որ Գերմանիայում արդեն ցուցադրվել եք, այնտեղ ձեզ ճանաչում եւ սիրում են, ուզում հարցնել, բա միջև հիմա ուր եք, ինչու եք մեզ ձեր արվեստից հեռու պահում։ Այնտեղ եք սովորել, ապրել, մի փոքր ձեր մասին պատմեք։ Այդ մրցույթին մասնակցեցի, երբ որ ավելի երիտասարդ էի, 19 տարեկան էի այդ ժամանակ, ասպասելի եղավ հաղթանակը, մորաքույրս էր այդ ժամանակ Բեռլինում, զանգեցին, ասեցին, որ առաջին տեղն եմ գրավել, շատ ուրախացա, անգամ առաջարկեցին, որ անհատական ցուցահանդես անեմ Բեռլինում, բայց այդ ընթացքում շատ ուրիշ արդեն առաջարկներ սկսեցի ստանալ թվային աշխարհից ու որոշեցի շեշտադրումը դնեմ թվայինի մեջ, քանի որ ես հիմա անիմացիայում ու խաղերում եմ աշխատում։ Ու ահագի եկա ժամանակ չէի տրամադրում ժամանակ հենց գեղանկարչության ու ձեռքով նկարելուն ու աշխատում էի անիմացիայում։ Երևի բավականին քիչ ժամանակ է ինչ սկսել եմ նորից ձեռքով նկարել ու ցուցահանդեսի ժամանակ էլ ներկայացված են վերջին 2 տարվա ընթացքում արված նկարները, իհարկե մի քանի հատ հինել ավելի Ինչ ստիպեց կրկին նկարել, բայց դա ներքին պահանջ է, որևէ արտաքին ազդակների ներքո խառնված ներաշխարհի արդյունք է։ Փորձում եմ տրամաբանական պատասխան տամ այդ հարցին, բայց բավական էմոցիոնալ եմ պատասխանելու։ Ուղղակի մի նկար կա, որ հենց սկսվեց, ես նկարեցի ու զգացի, որ վերադարձավ այդ ամեն ինչը։ Դրա համար դրանից հետո բավական արագ process-ը սկսեց գրորվել, այսինքն կարող է 7 տարի շատ երկար չնկարելուց հետո լինում է, որ մեկ օրվա ընթացքում կարող է շատ արագ հենց մի օրում մի նկար լիներ, հետո ընթացքում։ Ինձ հետաքրքիր է կան նկարիչներ, որ ասում են հատուկ հոգեվիճակ, հատուկ արտաքին միջավայրը պետք նկարելու, ստեղծագործելու համար, արդյոք դուք այդ մարդկանցից եք, թե ձեզ համար կարևոր է մղումն է ներքին, երբ գալիս է նկարում եք։ Կամ տառապանք։ Սերսված է։ Ես
Իսկ մը կփորձեմ ոչ շատ շաբլոն պատասխան տալ այդ հարցին։ Շատ ժամանակ արվեստը շատ են ռոմանտիզացնում ու տենց կապում տառապանքի ու վատ էմոցիաների հետ, բայց իրական այդքան էլ այդպես չի, երբ որ դու ուրախ ես, սիրով ես նկարում, սենց հավես է ուղղակի ապրել, այդ ժամանակ ամենալավ նկարներն են իրական։ Դեռ կարող են իրենք լինեն տխուր գույներով մռայլ, բայց դու երբ որ սիրով ես նկարում, այդ ժամանակը արվեստը լավ լինում։ Ну, ինձ համար իհարկե սուբյեկտիվ կարծիք եմ ասում։ Իսկ միջավայրի առումով երևի ոգեշնչման է դեպի հարցը գնում, որտեղից է գալիս։ Երևի կասեմ մարդկանցից, հարաբերություններից, բնությունից ու գույներից հենց ինքնին, որտեղ գույները իմ համար շատ կարևոր են ու իմ նկարներից էլ է երևում, բավականին վառ եմ միշտ նկարում ու միշտ այդ ֆիդբեքը ստանում եմ։ Ու դա մեկ անգամ խնդիր է լինում իմ համար, քանի որ պրոյեկտները մեկ լինում են ավելի ռեալիստիկին մոտ են պետք է նկարել։ Ու ես տենց շատ գունավոր եմ այդ ամեն ինչ անում, չէ՞ բարբերաբար պետք է ինձ կանգնացնեմ, ասեմ Ձյաննա, պետք է ավելի քիչ վառ նկարել մեկ այս պրոյեկտի համար, որտեղ պետք է վաճառքի լինի։ Դուք լավատես եք։ Ռեալիստ։ Ամեն ինչի մեջ տեսնում եք գույներ, վառ։ Հետաքրքիր է, բայց նաև այդ 30 նկարից, նաև այն նկարից, որ այս ցեկարտները, որը կարող են գալ եւ տեսնել, որ նկարի մասին է խոսքը, որ նկարն է առանձնանում երկուսի համարել, որ ինչ որ մի բանով յուրահատուկ է այն։ Ես իմ համար սիրելին ունեմ գծանկարների շարքից, իսկ Ձյանն չգիտեմ։ Ես այդ ցեկարտը ինձ թվում է մենք պոստերի մասին էինք, չէ՞, խոսում։ Այդ ցեկարտը իրական թվային պրինտ արված նկար է, որը պրոյեկտը, որը ես արել եմ Disney Pixar-ի հետ համատեղ, Elemental մուլտֆիլմի համար, իլյուստրացիա եմ արել։ Դա որպես թվային պոստեր, որպես թվային իլյուստրացիա շատ կարևոր աշխատանք է իմ համար, բայց որպես ամենասիրելի դժվարանում եմ ասեմ։ Ինչպես ասում են երեխաները չեն տարբերում, ամեն գործը զարն է ուզում վրեի։ Իսկ այդ գծանկարը, որ առանձնանում է, ինչով է առանձնանում արդի։ Հոգեվիճակ ունի հատուկ, ոնց ասում ենք ամեն դիտորդ իրան է զգում, այդ նկարով ես տենց ուրիշ տեսակի զգացմունքներ ունեմ այդ գործի հետ կապված։ Իսկ ընդհանուր առմամբ կարող եմ ասել, որպես նաև ինքս նկարիչ, որ շատ բարդ է նկարչի համար առանձնացնել մեկ հատուկը, որովհետև ամեն քո գործը դու սիրով ես արել ու ինքը քո սիրելին է։ Ու շատ հաճախ լինում է, որ նկարիչները ունենում են խնդիր բաժանության իրենց նկարի հետ, երբ արդեն պահը գալիս է վաճառքի, շատ բարդ են իրանից բաժանվում, բայց սիրելով հանդերձ պետք է հասկանանք, որ ամեն գործը ստեղծված է նրա համար, որ նաև երջանկություն պարգևի ուրիշ մեկին։ Նշենք, ինչպես սկզբում ցուցահանդես վաճառք է եւ բոլոր այն մարդիկ, ովքեր ինչ որ մի սիրելի հոգեվիճակ, հարազատ իրավիճակ կգտնեն, ապա կարող են գնել, դուք հեշտ եք բաժանվելու, ինչպես Արփին ասեց, բոլորը դժվար են բաժանում։ Ինձ թվում է, ես չեմ կարող տեսական հարցերի պատասխանել։ Հենց լինի վաճառ։ Իրավիճակը միջև չլինի, չի հասկանալի։ Այլ է կազմակերպել չէ։ Հասկանալ։ Այո։ Ի վերջո, այո, եթե ցուցահանդես վաճառք է, որքան էլ դժվար, բայց ցանկալի է, որպեսզի շատ նկարներ վաճառվեն։ Ձեզ հաջողություն ենք մաղթում։ Ունեք ավելացնել ինչ որ մի բան, եթե ունեք, հերոսարի տաղին ասելու, եթե չէ, ամփոփենք։ Իրականում ես կուզեմ նշել մի քանի խոսք այն հարթակի մասին, որտեղ որ ցուցադրվում ենք։ Մենք ցուցադրվում ենք Փյունիկ զարգացման կենտրոնում, ոնց որ նշվեց, եւ ես շատ ջատագովում եմ նմանատիպ հարթակները, ովքեր որ լիարժեք անվճար տրամադրում են նորաստեղծ գեղանկարիչներին հարթակ ներկայանալու եւ բավականին լավ վայրում։ Ես քանի որ ինքս էլ մեծացել եմ տենց կնոջ հետ, մայրիկս Արմինե Թումանյանը գալերիա ունի аэроպորտում, օդանավակայանում, որը 10 տարիներ շարունակ եւս ներկայացնում ամեն ամիս նոր նկարչի լիարժեք անվճար եւ իրեն ներկայացնելով բոլոր մոնիտորներով, գովազդելով եւ նմանատիպ հարթակները հուսով եմ, որ հետագայում ավելի շատ կստեղծվեն, որովհետեւ մենք իրոք շատ ստեղծագործ ազգ ենք եւ ունենք լիքը հետաքրքիր նորաստեղծ կերպարներ, նկարիչներ, ստեղծագործողներ, ովքեր որ իրոք կարիք ունեն նմանատիպ հարթակների եւ ներկայանալու։
հետաքրքիր է, քանի որ իհարկե այսօր Դիանայի դիտորդ, հա, ցուցադրությունից ենք խոսում, բայց հանդիսատեսը դիտողը երբ սպասի քո անհատական ցուցադրությանը։ Ասված առաջ 2 ամսից հուսով եմ ես արդեն իմ ցուցահանդեսը կանեմ եւ կգամ եւս մեկ անգամ ձեզ մոտ եւ արդեն կխոսենք իմ ցուցահանդեսի մասին։ Շատ բարի, սիրո, շնորհակալություն։ Բարի, շնորհակալություն։ Սիրելի հեռուստադիտողներ, զրուցում էինք գեղանկարիչ Դիանա Եղիկյանի եւ համադրող Արփի Չոբանյանի հետ մի գեղեցիկ դիտորդ Դիանա Եղիկյանի անհատական ցուցահանդեսի մասին։ Շատ այստեղ խոսվեց զգացմունքներից, ներաշխարհից, գնացեք, գտեք ձեզ հուզող գուցե հարցերի նաև պատասխան, որ ներսից բխում է, բայց չունեք դրանց պատասխանները եւ կտավներ օգնել։ Այո, նաև գնել։ Այո, Դիանան ինչպես է բաժանվում իր կտավներից, իսկ մենք կհանդիպենք քիչ անց։